Դատավարություններից մեկի ժամանակ, երբ կողմերը ներկայացնում են, այդ ապացուցողական արդեն ընթացքն է, ուրեմն տեսեք, քննիչը հարցաքննում է իբրև թե վկային ու վկայի ցուցմունքը ասում է. «Ես 200 մետրի վրա էի, տեսա Դավիթը դեղին շապիկով էր ու ձեռքին ատրճանակ կար»։ Հիմա բոլորը ծիծաղում են ու ասում, որ Դավիթը ծնված օրվանից դեղին շապիկ չի էլ ունեցել ու երբեք չի հագել։ Այսինքն չկա այդպիսի փաստ, որ Դավիթը գոնե մեկ անգամ դեղին շապիկ հագած լինի։ Այ դա, տեսեք, ամենակարևորը, քննիչը լավ է, գոնե տրամաբանում է ու հարցնում է, բա 200 մետրից ինչպես տեսար, որ հերիք չի դա Դավիթն է, մի հատ էլ ձեռքին ատրճանակ կա։ Գիտեք ինչ պատասխան էր արձանագրված։ Ես կինոներ շատ եմ նայում։ Ու Եվ դա գնացել էր որպես ապացուցողական հիմք։ Ապացուցվել էր, որ դա Դավիթն է,